Մամուլում տեղեկություններ կան, հարցեցնեմ։ Մամուլում տեղեկություններ կան, որ դուք մանդատը վայր եք դնելու եւ մենք տեսանք, որ Հայաստան խմբակցության պատգամավորներ շատերը մանդատը վայր դրեցին։ Մամուլում կրկին տեղեկություններ կան, որ ըստ ցուցակի ովքեր որ պետք է գան կրկին մանդատները չեն վերցնելու։ Արդյոք նախ առաջին հարցով դուք մանդատը վայր դնելու եք թե ոչ։ Չեմ թաքցնի եւ անկեղծ կասեմ, որ այո նման քննարկում եղել։ Բայց հայ հեղափոխական դաշնակցության գերագույն մարմինը կայացրել է որոշում, որ Հայաստան խմբակցության բոլոր դաշնակցական պատգամավորները պետք է մասնակցեն խորհրդարանի աշխատանքներին։ Դաշնակցության մեջ անհատական, անձնական որոշումները չկան այլևս, երբ որ կա գերագույն մարմնի որոշում։ Հետևաբար ես իմ մանդատը վայր չեմ դնելու։ Եթե մենք դնեինք, դնելու ենք բոլորս, եթե որոշել ենք, որ մասնակցում ենք բոլորս։ Ընդդիմությունը այսօր իր օրակարգով ունի արտերնիստ, ես եկել եմ մասնակցել։ Բայց լուրջ տարած, մի րոպե, էլի, իսկ ինչ լուրջ տարածայնություններ կան, որ այսպես մանդատները հերթով դնում են եւ ըստ ցուցակի ովքեր որ պետք է գան, իրենք եւս հրաժարվում են իրենց մանդատներից։ Տեսեք, վերածնվող Հայաստան կուսակցությունը հայտարարություն արել է, Հայաստան խմբակցությունը դրան պատասխանել է, ես որևէ այլ մեկնաբանություն այդ իմաստով ունեմ, ամեն ինչ եղել է հրապարակային։ Իշխանության գործումը դուք էստեղ չեք տեսնում, հնարավոր է, որ համագործակցություն կա կամ հակառակը կոմպրոմատային քաղաքականություն է գործի դրել, որովհետև նույն մամուլը պարբերաբար շրջանառում է Վահե Հակոբյանի անունը եւ ինչ որ ձերբակալությունների սցենարներ են հուշում։ Ինչ է կարծում, հնարավոր է, որ հուշումներով այդուհանդերձ կազմալուծել, քանդել Հայաստան դաշինքը։ Այն որ իշխանությունը ամեն կերպ բոլոր հնարավոր անօրինական եւ ապօրինի միջոցներով փորձում է ճնշումներ գործադրել ընդդիմության, ընդդիմադիր գործիչների, քաղաքական ուժերի նկատմամբ, դա ակնհայտ է։ Կան բազմաթիվ եւ տասնյակ փաստեր շարունակվող նման դեպքեր։ Ես ստեղ այլ կերպ չեմ ուզում որևէ բան մեկնաբանել։ Ես դաշնակցության անունից ասում եմ, որ որևէ ճնշում, որևէ փորձ, ինչ ուզում անեն, մենք մինչև վերջին շունչ բոլոր հնարավոր միջոցներով եւ մեթոդներով մեր պայքարը շարունակելու ենք։ Բայց ի՞նչ խնդիր եք լուծում խորհրդարանում լինելով։ Քաղաքացիներ օրինակ ասում են, որ մենք ակնկալում ենք նորից շարունակական գործընթաց, դուք ասում եք։ Ես կանխեմ հարցդ։ Գիտեմ ինչ եք ասում։ Ես շարունակում եմ պնդել, որ այս իշխանությունը պետք է հեռացնել փողոցային ճանապարով։ Գործի դրված մեթոդները չեն արդարացվում։ Ներերություն ավարտում։ Արդյունքներ տվել են, դա պետք է շարունակել։ Ես գտնում եմ, որ պետք է ներին հեռացնել համաժողովրդական մեծ ընդվզման։ Խորհրդարանը ընդամենը, այսինքն այդ պրոցեսում միջոցը եւ խորհրդարան եւ փողոց, այս իշխանությունը, ով մեր հայրենիքի մի մասը, այն իշխանության գործունեության արդյունքում հայրենիքի մի մասը մնացել է թշնամուն եւ շարունակում են այդ քաղաքականությունը, այդ իշխանության հեռացնելու ցանկացած միջոց արտարածված է այդտում նաեւ ժողովրդական ապստամբություն։ Օրինակի համար կարծում եմ այսօր բոլոր նրանք, շատ պարզ օրինակ, բոլոր նրանք, ովքեր կարծում էին, որ այս իշխանությունը դեռ չի հրաժարվել Արցախից, բոլոր նրանք, ովքեր մտածում էին, որ այս իշխանությունները դեռ սպասարկում են Հայաստանի Հանրապետության շահերը, այսօր փաստացի պաշտոնական գրությամբ ըստ էության հաստատել են հակառակը։ Խորհրդարանից դուրս էլ գրություն ուղարկեք, ես ասում եմ, ստեղ եք։ Լավ, դու արի թող ուրիշներն էլ հարցան, ես կարծում եմ, այն որ ձեր ընտանիքի անդամների նկատմամբ ճնշումներ են գործադրվում, արդյոք այդ իշխանությունների կողմից, արդյոք այդ ճնշումները շարունակվում են եւ դուք մտավախություն չունեք, որ ձեզ մանդատի ձրկեն արդեն անձամբ ձեր նկատմամբ որևէ գործով պատասխանատվության ենթարկեն։ Իդեպ ձեր բիզնեսների մասով եթե կարելի է, ասում եմ, որ օգոստոս ամսից լուրջ ատակայի են ենթարկվում, պարբերաբար օպեր խմբեր են ներխուժում վերջին 3 տարվա մեջ եւ մասնավորապես վերջին 6 ամսվա ընթացքում այս իշխանությունների կողմից իմ ընտանիքը, իմ հարազատները ենթարկվում են հակաօրինական ապօրինի
ճնշումների, քրեական գործեր, խուզարկություններ, հարցաքննություններ, ինչ կարող են անում են։ Հայրս էլ է հարցաքնվել, հարազատներից ընկերություններն են մտել, ապօրինի քայլեր գործողություններ են արել, խուզարկություն են արել, հորս փորձում են մեղադրանք առաջադրել, մի ուրիշ գործով կանչել են հարցաքննության։ Գիտեք, չեմ խոսում այդ մասին, որովհետև այս երկիրը լիքը առաջնահերթ ու կարևոր խնդիրներ ունի։ Ես ձեզ վստահեցնում եմ, ընդամենը մի բան ասեմ, իմ հերը ինձ ասել է, տղա ջան, այս պայքարից հետ կանգնել չկա, մեր տան հարցներն են պատրաստ նստելու, այսինքն ինչ կարան թող անեն, իսկ ինչ վերաբերվում է մանդատներից զրկելուն, մի վարկյան, հավանաբար մտածում եմ, որ հնարավոր է հետ կանգնել կամ այդ ճանապարհով վախեցնել, բայց սխալվում են, իսկ ինչ վերաբերվում է մանդատից զրկվելուն, տեսեք, սրանք մեզ հայրենիքից են զրկել, 5000 հայորդու կյանքից են զրկել, մանդատը ի՞նչ է, որ չփորձեն զրկել, վստահ եմ, մի վարկյան, վստահ եմ, որ փորձելու են զրկեն, թող փորձեն, իսկ ինչ վերաբերում է մանդատի համար եմ գալի խորհրդարան, եթե մանդատի համար եկած լինեի, մինչև ես պարտաճանաչ եկած կլինեի ու սրանից հետո։ Խոսքը ձեր մասին չի, չեք կարծում, որ ընդհանրապես ընդդիմության մանդատներից հրաժարվելու միասնական այդ գործընթացը ավելի մեծ քաղաքական ճգնաժամ կառաջացնի եւ հանրային տրամադրությունների վրա ավելի մեծ ազդեցություն կունենա, քան խորհրդարան գալը։ Ես չեմ բացառում, որ գա մի օր, ես չեմ բացառում, որ գա։ Ձեր օրակարգը կներեք ավարտեմ։ Ձեր օրակարգը իշխանության քննարկած նախագծերին քվեարկելն է, դա է ձեր օրակարգը։ Ձեր նախաձեռնած լսումները, արտահերթ նիստերը ձախողվում են։ Հիմա այս նիստի օրակարգին ծանոթ եք։ Ես ծանոթ եմ եւ եթե չգա ինք հնարավոր, ես այսպեսի նիստ ստանամ։ Բայց պարոն Սաղաթելյան, հաստ է, չէ՞, որ վերջնական։ Տեսեք, արդյունքը, եթե ձեզ թվում է որևէ մեկին, որ ազգային ժողովի նիստերի արդյունքում հնարավոր է այս իշխանություններին հեռացնել, մենք այդպեսի բան չենք ասել, մենք շարունակում ենք պնդել, որ հնարավոր է միակ ճանապարհը ժողովրդական մեծ անվազանցություն։ Տեսեք, մենք դուրս ենք եկել պայքարի, 6 ամիս, առաջի 2 ամիսը ինտենսիվ մնացել ենք փողոցում, արել ենք հնարավորն ու անհնարը, դիմադրության շարժումը, շատ հստակ ձեռքբերումներ ունեցել է, քիչ առաջ ասում եք ինչ ձեռքբերում, ես ձեզ վստահաբար ասում եմ, եթե դիմադրության շարժումը չլիներ, այդ ընդվզումը չլիներ, հիմա վաղուց սրանք կապիտուլացիան ստորագրել էին, առնվազն Էրդողանի, Ալիևի հայտարարությունները վկայում են այդ մասին, որ անընդհատ ասում են Հայաստանում կան ուժեր, ովքեր խանգարում են Նիկոլ Փաշինյանին ստորագրի, այսպես ասած, խաղաղության պայմանագիրը։ Պայքարը պետք է շարունակվի։ Մեր օրակարգը կանխել կապիտուլացիան, հեռացնել իշխանություններին։ Առաջին մասով առնվազն ժամանակացույցը խախտվել է եւ պայքարը շարունակվում է։ Ժողովուրդ, եթե պայքարը սկսել ենք, ասել ենք գնում ենք ներերություն, էլի մենք ասել ենք գնում ենք այս իշխանություններին հեռացնելու ճանապարհով, շատ անկեղծ, շատ ազնիվ, երբեմն ազնազոհության գնով տասնյակ մարդիկ բանտարկվել են, հարյուրավորները բեմման են ենթարկվել, կան այսօր հարուցված 150 հոգու նկատմամբ քրեական գործեր, հիմա բոլորն ասում են ֆանարիկով ման էի գալի, մոռացել են ժողովրդի վրա կրակել են ամեն ինչը, փորձել ենք անկեղծ դուրս ենք եկել, որ հեռացնենք, այնպես չի, որ պայքարը վերջացել է ու չի ստացվի, ու հարցը փակվել է, պետք է շարունակենք, գտնենք, հասկանանք որտեղ ենք սխալվել, որտեղ է բաց թողումները, ինչ անենք, որ ավելի արդյունավետ լինի, շարունակենք այս պայքարը, այս ամեն ինչ։ Ունենք այն որոշումը, ինչ որ ունենք, ինչի մասին որ խոսել ենք։